Բարև ողորմ, դուք գտնում եք դիսկրիմը, բալալիկում, ու այսօր մենք նկարում ենք մեր հերթական թիմեր գնահատելու վիդեոն։ Այս մեր վիդեո նկարելու հաջորդ օրն է, որ մենք թիմերը սկզբից գնահատել ենք, դրա հաջորդ օրը, ու դուք մեկ օրում 10 բան եք ուղարկել, ընկերության առաջարկ եք ուղարկել, որ ձեր թիմերը գնահատեմ։ Շատ լավ է, նույն ձև ակտիվ եղեք, այսօր կփորձենք 5 թիմ գնահատենք, հետո արդեն հաջորդ վիդեոյը մելի նորից թիմ կփորձենք գնահատել, կամ նայած եթե էլի ուրիշ նկարելու բան լինի, կփորձենք այդ նկարենք, հետո նոր արդեն նոր թիմեր գնահատելու վիդեո դուրս կգա։ Իսկ այս պահին դուք ակտիվ եղեք, դրեք ձեր լայքերը, շատ լայք հավաքենք, որպեսզի շուտ դուրս գան ալիքում վիդեոները։ Իսկ մենք արդեն եկենք հասնենք մեր առաջին թիմը գնահատելու։ Գնացինք։ Ուրեմն առաջին թիմը, որ այսօր կգնահատենք, Վարդանյան 7 թիմն է։ Ու այս թիմում ոնց տեսնում եմ, նորա թիմը հավաքվում ու նորա սկսել խաղալ ինքը, ուրեմն քանի որ նոր է սկսել խաղալը, քեզ կառաջարկեմ այս նոր դուրս եկած սապիտյայից փորձես վերցնել մաքսիմալը, չգիտեմ ինչքան ժամանակ ա որ խաղում ես, եթե բայց հնարավորություն ես վերցես Eden Hazard-ին, վերցրու Eden Hazard-ին, կամ ունես հնարավորություն վերցնելու Ռաֆայել Վարանին, վերցրու Ռաֆայել Վարանին, բայց ամենասկզբից քեզ խորհուրդ կտամ, անես Ատլետիկո Մադրիդի հետ խաղերը խաղաս, այսինքն Ատլետիկո հավաքես, այդտեղ չգիտեմ ինչ առաջնությունները պետք, այնպես հերթով հավաքից այդ Կասիլյասին վերցնես, այդ խաղացողները կարասունից ծախես, թիմը չդնես, բայց ընդտածքում համ փող կհավաքես, համ բուստեր կվերցնես, այդ ձեր թիմը քիչ-քիչ կհզորացնես, նաև այնտեղ լինում է որ խաղացողներ ա տալիս, կարող են ունես պակից 90 պլյուս հանես, օրինակ ման քո թիմը մեղած Ռոնալդոից մի հատ հանես, երկուսին ծախես ու այդ փողին ավելի լավ, ավելի բարձր ռեյտինգ արձակող առնես։ Քեզ խորդ կտամ, հենց քո խնդիրը դնես այս նոր դուրս եկած սաբիցային 96-երը, որ կա, այդ 96-երի գները շուտ իջնելու է, այդ 96-երին առում ես կամ այնտեղ նայում ես, ասեք փող ունես 98-ի ես ձգտում կամ 97-ի, դրանց առնես, տենց մինիմալ գներով նայում ես, արդեն որ գինը ինքը գրաֆիկայով արդեն մի քիչ սկսում է բարձրանալ, այսինքն ինքը արդեն գինը չի իջնել, արդեն սկսել է աճել, այդ նայում ես ու ըստ դրա էլ առում ես խաղացողների, ու ինչ եմ խորհուրդ քեզ տալիս, առաջինը պիտի փոխես իհարկե պաշտպանությունը, հետո պիտի փոխես Ռոնալդոն, ճիշտ է ինքը Ռոնալդոնը, բայց դե ինքը բազվի քարտա ու իր տեղ պիտի նորմալ հարձակվող լինի, որ լավ կարողանաս գրողներդ կազմակերպես նորմալ խաղ ցույց տաս, այստեղ մեկ էլ աշխատի սխեմատ նորմալ տնես, հենց էլ սխեմա դնես որ բոլորը իրենց դիրքում լինեն, որ ավելորդ փող չծախսես ու բուստդ իր անելիքը նորմալ անի, ուրեմն այստեղ աշչեզրայնի դիրքում էլ փոփոխություն պիտի անես, Ռոնալդոյի դիրքում էլ, մեկ էլ Ֆոդենի դիրքում, բայց քանի որ քո փոփոխությունները ինչքան է խորհուրդ տանք շատ-շատ է, ես մենակ թիմը կգնահատեմ, մեկ էլ երկու փոփոխություններ, այսինքն Աչեզրայինի դիրքում ու մեկ էլ Ֆոդենի դիրքում, երկու տարբերակներն եք ասեմ ու այդքանով կսահմանափակենք, գնացինք նայենք ինչ խաղացողներ արժի դնենք թիմում և այդքանով էլ ավարտենք։ Դե ինչ, ես նայեցու եկա ես է համոզման, ուրեմն Ֆոդենի դիրքում առաջարկում եմ որ դնես Մարսել Սաբիցերին, ինքը շատ լավ կենտրոնական կիսապաշտպան է, պրոստը վատայնա որ Բունդեսլիգայի է, ու առաջարկում եմ որ ձախ մասը, այսինքն հարձակողը ու այս ձախ եզրային կիսապաշտպանը դնես Բունդեսլիգա, իրանը դնես թիմ, կարաս նույնիս Սաբիցայից վերցնես կամ Սաբիցայից չվերցնես առնես, իսկ արդեն Լիբրամենտոյի դիրքում կդնես Ներսոն Սեմեդու, իր գինը հիմա էլ այժմ, բայց ինքը շատ է իջնելու, դառնալով մինիմալ գին, այնպես որ սպասում ես իջնում է շատ էժան դառնում, դառնում ասենք մի 2 միլիոնից էժան, այդ ժամանակ արդեն առնում ես ու դնում ես թիմ, իսկ թիմը քանի որ նոր թիմ է, ես կգնահատեմ 8-10 միավորից։
Հաջորդ թիմը, որ կգնա ատենք, Hi-Fi Seed թիմնա, ուրեմն էստեղ տեսնում ենք, որ շատ լավ թիմը հավաքված, բարձր ռեցիկներ են մեծ մասը, ու էստեղ ինչ պիտի փոխվի, առաջինը խորդ կտա փոխես Մարկո Ասենսիոին, քանի որ ինքը ընեն սաբիծյայց է ինքը, որ իր ստատերը շատ թույլա, ինքը տենց հզոր ստատեր չունեցող խաղացող է, իր դիրքում ավել լավ տարբերակ պիտի դնես, քանի որ ինքը խաղայինով թույլա, եթե ասենք սաբիծյայց է քարտա լինում, մի քիչ ուրիշ է լինում, բայց քանի որ ես ինքը անթատ գնացող սաբիծյա է, ոնց որ շապատուա թիմի խաղացողները, ես էլ տենց թույլ է լինում ստատերով, դրա համար ավել լավ տարբերակ առաջարկեմ իրա դիրքում, մեկ էլ երի փոխես Wright-ին իրա դիրքում դնես նորմալ ձախ եզրային հարձակող. Հիմա նայենք այդ երկու դիրքերը ու վերադառնանք. Եվ ժողովուրդ, ես նայեցի ու եկա այս ձեր մի հատ համոզման, Մարկո Ասենսիոյի դիրքում չկա լավ տարբերակ, իհարկե բարձր ռեյտինգներ կան, մի ռեյտինգա բարձր, երկու ռեյտինգա բարձր, բայց իրենք բանով, ֆինտով վատն են, ու իրենց չարժի իհարկե թիմ դնել, դա համար թող Մարկո Ասենսիոն այս պահին մնա, իսկ Wright-ի դիրքում կարաչարկեմ փոփոխություն անես, օրինակի համար կարասես Սաբիցայից, սպասես լավ գինի իջնելու է, վերցնես դնես Ֆրանկ Ռիբերի, կամ օրինակի համար կարաս վերցնես Օյար Զաբալին ու իրան է դնես թիմ, բայց իրենց վատայինը, որ քո Երեմի Պինոյի բուստը իրենց հետ չի համապատասխանում, ուրիշ բուստա պիտի 0-ից զորացնես, դրա համար կարաս դու ուրիշ տարբերակ այս ձև դիտարկես, օրինակի համար իրենց դիրքում, այսինքն ձախ եզրային հարձակողը տնես Ռաֆայել Լեաո 98 ռեյտինգ Միլանի խաղացող, ինքը բուստով համապատասխան է քո թիմին, այդ էլ մենակը տենց բանի պահնա, լիգայի պահնա, այդ էլ տենց կարա ժամանակա որ տենց խաղացնես, համել քո թիմը ոնց տեսնում եմ, այդքան պրոբլեմ չունի Սիգրան Ստիկ, նույնիսկ եթե ունի, կարաս այդ հարցը շատ հեշտ լուծես, տենց մեծ խնդիր չկա. Իսկ թիմը գնահատում եմ 9-10 միավորից, քանի որ մեկ փոփոխություն պիտի կատարես ու այդ Wright-ն։ Հաջորդ թիմը, որ կգնահատեմ, Սերիանի թիմն է, ուրեմն այստեղ հավաքված է Պրեմիեր լիգա ու լեգենդներ են տենց հավաքված, շատ լավ թիմ ունես, պրոստը մի քիչ արդեն թույլ են ռեյտինգով, պիտի առաջարկեմ, որ աշխատես ռեյտինգները բարձրացնես, օրինակի համար փոխես 92-ներին, 93-ներին, ու այդ ձև քիչ-քիչ արդեն բարձր ռեյտինգներ դնես, օրինակի համար կարաս նույնիսկ ինչ-որ տենց լիգա ավելացնես, բայց ընենց անես, որ ռեյտինգը բարձրներ դնես ու ստատերով ավելի լավ խաղացողներ, օրինակի համար Մատիպը ինքը ոնց գիտեմ բալանսի խնդիր ունի, հեսա մի հատ նայենք, այդ բալանսը շատ վատնա պաշտպանի համար, պիտի նորմալ բալանսով խաղացող դնես, օրինակի համար կարաս իր դիրքում դնես Կոնատե, Սադիո Մանեի դիրքում օրինակի համար եթե կարողանալու ես վերցնես Էդեն Ազարին, դնես Էդեն Ազարին, համել ինքը Չելսի խաղացող է եղել, տենց կարաս ինչ-որ հիբրիդներ անես, հին Չելսի խաղացողների բանին էլ տենց ավելացնես, ոնց ուզում ես, անպայման պիտի փոխես դարպասապահիդ, բայց քանի որ ես պայն տենց բոյով ու բարձր ռեյտինգ էժան տենց դարպասապահ չկա, դրա համար դարպասապահի պահը ինչ-որ խոր չեմ տա, բայց կփոխես Սեբաստիան Վերոնին ու Ջերարդին, հիմա մի հատ գնանք այդ տարբերակները դիտարկենք, ես գոտում ու մարժի դնես, որ թիմիդ ռեյտինգը պահպանում, համել լինեն դլինի պաս բուստով, գնացիք։ Եվ ժողովուրդ ջան, ես նայեցի ու ես կենտրոնական կիսապաշտպանի դիրքում էլ լավ տարբերակներ ես պահին չկան, բայց եթե Էդեն Ազարին դնելու ես, կարաս օրինակի համար Վերոնին է փոխես իր դիրքում դնես կենտրոնական կիսապաշտպան Լա Լիգայից, օրինակի համար 97 ռեյտինգ Ֆեդե Վալվերդե, մտել հարձակող դնես Wright-ի դիրքում Լա Լիգայից, ու այդ ձև տենց այդ լինքն էլ պահես քո թիմը,
թիմը տենց, քանի որ մեծ փոփոխություններ չկան, որ պիտի անես, ու մի հատ լիգա ընդհանուր տենց հավաքված, դրա համար թիմ կգնահատեմ 9-10 միավորից։ Հաջորդ թիմը, որ կգնահատենք, արքաներ թիմն է, ու ոնց տեսնում եմ, ինքը սիրում է այդ ապմեններ անել, 3 գլխար հարձակողները ապմեններից վերցրել, ու այստեղ լինկի պրոբլեմ կա, լինկի պրոբլեմը հիմնականում առաջանում է դեպայի ու կես այդ դիրքում, դրա համար պիտի ինձև թիմ հավաքես, որ իրանք է սիգրանս տունենան, պիտի նախ առաջինը փոխես այստեղ Smalling-ին, քանի որ ինքը մենակ անգլիացիների հետ է սիգրանս տունենում, բայց պիտի ինձև խաղացող դնես Smalling-ի դիրքում, որ ինքը համ լիգայով սիգրանս տունենա, համ էլ Ederson-ը սիգրանս տա, այդպես իրան պիտի փոխես, այստեղ նաև կարաս փոխես Pedri-ն ու իրա դիրքում տնես օրինակի համար սերիայից կիսապաշտպան, կամ կարաս օրինակի համար դիրքերը փոխես, այս Ward Prowse-ին բերես ձախից, ու արդեն այս Ashes-ային հարձակողի հետ մեկ էլ ցապիտ հետ, դրա համար կարաչարկեմ, որ Սերխո Ռամոսին բերես աջ, Ward Prowse-ին տանես ձախ, իսկ արդեն այս Smalling-ի դիրքում տնես Պրեմիեր Լիգայից պաշտպան, օրինակի համար Կոնատե, այս պահին Կոնատեն ամեն հարմար տարբերակը, դրա համար միշտ Կոնատե եմ ասում, իսկ արդեն Պեդրիի դիրքում պիտի գա Ֆրանսիա առաջնությունից կենտրոնական կիսապաշտպան, Տրիպիեի դիրքում իհարկե պիտի գա նոր Աշեզրային պաշտպան Ֆրանսիա առաջնությունից։ Հիմա այս 3 դիրքերը նայենք ու քեզ խորհուրդ տամ ինչ անես։ Ուրեմն նայեցի ու եկա այս մի հատ օրինակի, ու ոնց սկզբից ասեցինք, Smalling-ի դիրքում պիտի լինի Կոնատեն, իսկ արդեն քանի որ Սերխո Ռամոսին բերելու ես աջ ու Պեդրին, սենց մի հատ փոփոխություն կառաջարկեմ, Պեդրիի դիրքում դնես Ջինի Վայնալդում, որպես ինքը լինք ունենա այս 2 Ֆրանսիա առաջնության խաղացողների հետ, հետո արդեն Տրիպիեի դիրքում կդնես Հակիմի, այս պահին ուրիշ լավ տարբերակ չկա այդ առաջնությունից, դրա համար եմ Հակիմի առաջարկում, կարաս իրան դնես, կարաս օրինակի համար Սերխո Ռամոս հետ լինքի համար դնես Ասպիլիկուետա, և այդքան բան, բայց պայման ամենակարևոր փոփոխությունը, որ պիտի կատարես, այդ Կոնատեին թիմը տնելն է, ու այն Smalling-ի դիրքում։ Այսքան էր իմ խորհուրդները, կարաս օրինակի համար նույնիսկ Սերխո Ռամոսին է փոխես, դնես Կոնատե, բայց այդ ժամանակ արդեն պիտի էլի նույն փոփոխությունները անես, ոնց ասեցի, ու էլի ընձև անես, որ այս Ֆրանսիա առաջնության խաղացողները լինք ունենան, այսինքն ոնց է փոխես, պիտի ընձև անես, որ ֆրանսիացիք լինք ունենան, դարպասապատ լինք ունենան, ուրեմն կարևոր 2 փոփոխություններ հիշի, Կոնատե ու Ջինի Վայնալդում։ Դեն ժողովուրդ ջան, այսօրվա թիմերը այսքան են, որ գնահատեցինք, շնորհակալ եմ բոլորիս դիտման համար, եթե չեք դրել լայքեր, դրեք լայքերը, եթե բաժանորդագրված չեք, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակին, որ բաշ թողնեք նոր վիդեոները, իսկ ես բոլորիդ մաղթեմ լավոր, միշտ նոր հանդիպում։